ծրագրին, հույսով եմ լավ եք։ Կանի որ արդեն ամար է, շոգ է և առանց բաղբաղակի անհնար է, այսօր որոշեցի դարբեր վիդիո նկարել։ Այսօր մենք միասին պատրաստելու ենք ինչ-որ համով, անվտանգ, առանց շաքարի և լրիվ բնական փաղաթրություններով բաղբաղակ։ Վիդեոյի սկզբում տեսաք, թե ինչ տեսք է ունենալու բաղբաղակը, իսկ հիմա կտեսնեք, թե ոնց ենք սարքելու։ Դե ինչ, պաշանորդակրվեք իմ ալիքին և դրեք ձեր գլխարգը, որպեսզի սկսենք։ Այսպիսի բաղբաղակ պատրաստելու համար մեզ պետք է ելակ, բանան, թթվասեր կամ սմետան, գաթ, բնդուկ և հալեցված շոկոլադ։ Բլենդերին մեջ լցնում ենք ելակները, հետո ավելացնում ենք բանանը, թթվասերը և գաթը։ Պակում ենք և հարում ենք։ Հանուտից վերցրել եմ մեկ անգամ օգտագործելու համար դղթե բաժակներ, շոկոլադը մեջը լցնում եմ, ավելացնում եմ բնդուկը և շոկոլադը տարածում եմ ամբողջ բաժակի մեջ։ Բաժակներին մեջ լցնում ենք բլենդերին մեջինը, հետո բաժակները դե ապոխում ենք սարձարան 15 րոպե։ 15 րոպե անց հանում ենք սարձարանից և մեջ ընդունում ենք այս փոքր բաղբաղակի փայտիկները։ Հետո այլի բաժակները դե ապոխում ենք սարձարան, գոնե մի ժամ, որպեսի սարճին։ Իսկ հիմա մեծ հաճույքով բաղբաղակները հանում ենք բաժակների մեջից և ուտում ենք։ Այսպիսով ավարդեցինք մեր բաղբաղակը, եթե հավանեցիք այս վիդյոն դրեք լայք, պաշանորդակրվեք իմ ալիքին և անպայման սեղմեք զանգակը, որպեսի պատ չտողնեք իմ հետաքա վիդյոները։ Ֆոլո արեք իմ Facebook-յան և Instagram-ի էջերին և նաև դիտեք իմ նախորդ վիդյոները, որտեղ նկարում եմ ջինսե պաչկոնի վրա։ Դե ինչ, այսօրվա համար այս կանը, մուա, կանտվենք շուտով։ Կենացդ բաղբաղակով։ Նայ